Այսօր ոչինչ չփայց ազգային ժողովի մեծամասնությանը հայ ռուսգազարտի 20% բաժնամասերը մեր ունեցած պարտքի դիմաց Ռուսաստանին հանձնելու մասին համաձայնագիրը հաստատելու համար։ Քվեարկությունից առաջ ժառանգության պատգամավոր Զարուհի Փոստանջյան ազգային ժողովի ղեկավարությանը տեղեկացրեց, որ դրսում բազմաթիվ քաղաքացիներ բողոքի ակցիա են իրականացնում և պահանջում չհաստատել ոչ հայանպաստ համաձայնագիրը։ Բոլոր այն անձին, ովքեր այսօր կքվեարկեն համաձայնագրերին կողմ, նրանք հայտարարվել են որպես դավաճաններ։ Ուստի հաջատել Զարուհի Փոստանջյանի խոսափողը։ Հանրապետականներին սթափեցնելու համար նույնիսկ լրագրողները ներխուժեցին նիստերի դահլիճ դեմենք պաստառներով։ Լրագրողների մի մասն էլ ստիպված էր դահլիճի վերևում իրենց հատկացված սենյակի պատուհաններին հարվածել։ Ապստամբությանը խնդրում եմ կազմակերպել այստեղ կարգ կանոն լրագրողների մոտ։ Լարված մթնոլորտում ազգային ժողովի նախագահից 20 րոպե ընդմիջում խնդրեց ազգային կոնգրես խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանը։ Ընդմիջման ընթացքում Զարուհի Փոստանջյանը հավաքեց պատգամավորների քվեարկության քարտերը, սակայն սա էլ չսթափեցրեց ազգային ժողովի ղեկավարությանը։ Ամոթ է, ամոթ։ Ազգային ժողովի համար ամոթ է, որ նման պատգամավորներ կան այս դարիճում նստած։ Ազգային ժողովի նախագահը համաձայնագիրը դրեց բաց քվեարկության, սկզբում ձեռք բարձրացրեցին կողմ արտահայտվողները, իսկ երբ Հովիկ Աբրամյանը կոչարեց ձեռք բարձրացնել դեմերին, ոչ իշխանական ուժերի ներկայացուցիչները լքեցին նիստերի դահլիճը։ Այ որ դուք դահլիճը լքեք, մենք քվեարկենք։ Հիմա փաստորեն դահլիճում այն մարդիկ են, ովքեր որ կազմակերպել են քվեարկության, հանձնաժողովի խնդրում եմ եւս մեկ անգամ հաշվարկել, ովքեր են կողմ։ Միայն հանրապետականի և օրինաց երկրի մասնակցությամբ ազգային ժողովի նախագահը կրկնակի քվեարկություն անցկացրեց և արձանագրեց, որ հայ ռուսգազարտի 20% բաժնամասերը մեր ունեցած պարտքի դիմաց Ռուսաստանին հանձնելու մասին համաձայնագիրը հաստատվեց 77 կողմ, 0 դեմ և 0 ձեռնպահ ձայների հարաբերակցությամբ։ Իսկ խորհրդարանի մուտքի մոտ քաղաքացիական ակտիվիստները շարունակում են իրենց բողոքի ակցիան։